Այո, բոլորս արդեն կսպասենք Երակույն Տրոշի հայտնվելը այս բարձր հսկա շենքի վրա։ Եվ ահա արդեն Բուրջ Խալիֆան Երակույնով շնորհավոր դոնը անկախ Հայաստան, շնորհավոր հայ ժողովուրդ, մեր անկախ պետականությունը։ Բուրջ Խալիֆան արդեն հայկական Երակույնով կծածանի։ Շնորհակալություն պիտի հայտնենք բոլոր անոնք, որոնք հետևեցան, շնորհակալություն հայտնենք Դուբայի կառավարության եւ շնորհակալություն Աբու Դաբիի մեջ գտնվող հայկական դեսպանատան անձնագազմին, որ իրենց շանկերով այսօր այս քերեցիկ միջոցառումը եղավ, աշխարհի ամենաբարձր աշտարակը լուսավորվեցավ հայկական Երակույնով։